Եթե մենք ասենք մեզ մասամ վանկալոգիայի, պաթոլոգիայի զարգացումը ավելի շատ տեսնում ենք 60-70 տարեկանից հետո, ու ընդհանուր առմամբ երևի ասես ասեմ մարդու ճակատագիրն է ցեվով, որ կարելի գալիս է տարիքի մի հատ էտապ ամեն մարդու մոտ իր կյանքում, երբ որ ինքը կարող է հանդիպի անկոլոգիայի պաթոլոգիային, այսինքն կամ մարդը ապրում է միջև անկոլոգիական հիվանդություն, կամ կարող է կյանքը ինչ-որ ընդհատվի ուրիշ պաթոլոգիաներից, բայց ցավոք սրտի մենք ունենք հիմա այդ անկոլոգիայի անկոլոգիական պաթոլոգիաների շատ երիտասարդացում, եւ 20 տարեկանում ես երբեմն դաժե դպրոցական տարիքում, երբ հայտնաբերում են ցավոք սրտի անկոլոգիական պաթոլոգիաներ, շատ պաթոլոգիաներ, հենց ինքն անկոլոգիական բնույթի պաթոլոգիաներ, ոչ ժամանակին հայտնաբերելու, ոչ ժամանակին ճիշտ մոտեցում ցուցաբերելու պատճառով բացիտով վիճակում են հայտնվում, եւ անխոս շատ կարեւոր հարց է նախա, ասենք, էտապները, պաթոլոգիաները, որոնք բերում են նույն լիարժի պաթոլոգիաներին, իհարկե կապը, ասենք, ալկոհոլի չարաշարման, շահման եւ ընդհանրապես եզուռուցքների հաստատված չէ ժամանակից բժշկության մեջ, մեր մոտ ցավալի փաստ է, որ ասենք ցիրոզով պաթոլոգիաները, որոնք լիարժի ամենատարածված պաթոլոգիաներից է, ու երբեմն պահանջում է շատ լուրջ մոտեցում, շատ լուրջ, ասենք, բժշկական բարձր մակարդակի ծառայություններ, ոչ ժամանակին ու ճիշտ բուժման հետևանքով գալիս հասնում է արդեն ծանր լիարժային անբավարարության պայմաններում, իսկ եթե արդեն հասցրել է ցիրոզի ֆոնի վրա ցեղորված չարորակ նորագույն, այդ ժամանակ ընդհանրապես շատ դեպքերում ցերկերը իջեցնում են բրիչները, ցավոլի չունենալով այդ հնարավորությունները եւ չունենալով, ասենք, պայմանները, որտեղ կարելի է օգնությունը ցուցաբերել։ Երբ որ վիրացումները կարող է տևի 10 ժամ, 12 ժամ, 15 ժամ, եւ արմենք երասմիջի լուման, ասենք, կազմակերպչական առումով շատ կարեւոր է, որ ստեղծվել է համակարգ, որ մարտիկ նույն մասնագետները հասկանալով այդ ամեն ինչը հանդերձ մաքսիմում իրենց, ասենք, գործունեությունը ներվիրաբերում են այդ անոր գործին։